Երևանի այցեքարտերից մեկը մետրոյի հանրապետության հրապարակ կայարանի հարակից տարածքն օրոքվում է ու կանաչապատվում։ Խորհրդային տարիներին այս նախագիծն արժանացավ ՀԽՍՀ պետական մրցանակի, սակայն հետո դարձավ քաղաքի լքված անկյուններից մեկը։ Մենք փորձում ենք վերականգնենք նախկին տեսքը, բայց իր ֆիզիկական չափերին ոչ մի ձևով չենք անդրադառնալու, թե փոփոխություններ չլինելու ճարտարապետական կառույցին։ Սա համարվում է ճարտարապետական կառույց եւ հուշարձանային տարածք։ Առաջին փուլով մաքրվել է ամբողջ տարածքը, որոշ հատվածներում փոխարինվել են սալիկները։ Երկրորդ փուլում եզրակարերի փոխարինումն է ու կանաչ գոտու վերականգնումը։ Աստիճանները հանել ենք, նորից վերատեղադրում ենք արեք, տակը ուրեմն նորից նույն ձևի բազալտի փոշին լցրել ենք, որպեսզի ինքը հորիզոնական դիրք ունենա, շատ չտարբերվի։ Երևանի մեկ այլ հատվածում Ծիծեռնակաբերդի խճուղում վերակառուցվում է օրեր առաջ փլուզված ճանապարհը։ Նորոգողը հենց այն ընկերությունն է, որի շինարարության հետևանքով էլ փլուզվել էր ճանապարհը։ 130 մետր երկարությամբ, 25 մետր բարձրությամբ ներքևից մեր շենքի զրոյից մինչև ճանապարհի վերանը հենապատա լինելու արմատուրով նորմալ ինքը մոտ 50-60 հաստության։ Ամրացվում է ճանապարհի փլուզված հատվածը, վերակառուցվում են նաև գործող ստորգետնյա բոլոր հաղորդուղիներն ու հեղեղատար համակարգը։ Ճանապարհի հարակից հատվածի ամբողջ երկայնքով կառուցվում է հենապատ։ Ավետիս Հարությունյան, ժամ լրատվական։